Ահա, ստեղ մի կտոր խաշլամա ուտենք ու գնանք։ Վայ Ռուբինյան, ստեղ է։ Էս Մարտիրոսի գառ, հա։ Շատ համով է։ Դե սարերի միսը համով է, էլի հոզորով չի։ Այնտեղ ափսե չէ։ Եթե ափսե կա, ափսե։ Բա ոսկոր ուր դնենք։ Հեսա դրեք սրա վրա, պարոն։ Էս ինչ համով է։ Էս ոնց է եփած, ուղղակի լցրած խաշած, հա։ Մեջ ինչ է գցե։ Ոնց է։ Ոչ մի բան գցած չի։ Ով է, մեջ ինչ է գցե, ժողով։ Աղ միայն, պարոն վարչապետ։ Ուրիշ ոչ մի բան, հաստատ։ Ես չեմ գիտեմ։ Կարող է ինչ-որ կարող է գաղտնիք ունեք, չէ, հաստատ, մենակ աղ։ Չէ, գաղտնիքը կենդանու մեջ է։ Դե լավ, մենակ աղով էսքան համով կլներ։ Վառից է։ Անկեղծ եմ ասում, ահավոր համով է։ Որովհետև ինքը դուրս չի գնացել, չէ, գոմից ինքը դուրս չի եկել։ Կաթ ուտելուց հետո Մեր մոտ ասում են գառի դուն չէ, հենց կպավ, կանաչին էլ գառ չի։ Չի կպես սրանք։ Հիմի դուխով մարդկանց ասեմ, որ գան ձեր գյուղ, Իհարկե, խաշլամա ուտը, սենց համով ա լինելու։ Այո։ Ուրեմն Վայոց ձոր, Վայ խոշորացված համայնք, Մարտիրոս գյուղ։ Ով որ էս գյուղի խաշլամեն չի կերել, ինքը խաշլամա չի կերել։ Ճիշտ եմ ասում։ Ռեկլամ չի կարող։ Հավանիր տեսանյութը և բաժանորդագրվիր նորությունները բաց չթողնելու համար։